Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է, բարի երեկո, այսօր մեր ծրագրում կարող եք դիտել. Զանգահարել էր տնորենին, կանչել դուրս, ինչ-որ խոսակցության պատրվակով, երբ սրահում մնացել էին միայն Խուդավերդյանն ու աշխատակցուին, սկսել էր նախորոք պլանավորած գործը. Կողոպտիչը հաշվի չի առնում դուժողի կամքը, չի թաքցնում իր մտադրությունը, գործում է բացահայտ, ասես կորցնելու ոչինչ չունի. Ավազակային հարցակում էր կատարվել ու երկու դուժող կար, բայց փորձառու ոստիկաններին կասկածելի թվաց հենց նրանցից մեկը։ Դուժողը մի տեսակ դուժող չէր, 4 օր անց հանցագործությունն ամբողջությամբ բացահայտված էր, հանցագործները ձերբակալված։ Օգոստոսի 2-ին ոստիկանության կենտրոնականի բաժին էր զանգահարել մի քաղաքացուի, հայտնում էր, որ քիչ առաջ ոսկու շուկայում իր և մի տղամարդու կյանքի և առողջության համար վտանգավոր բռնության գործադրմամբ մի երիտասարդ հափշտակել է 25 գրամ քաշով ոսկյա շղթա և դիմել փախուստի։ Դա ես իմ գործն էի անում, սենյակում էլի մարդ կար, հյուրեր եկել մեզ, դուռը ծեծեցին, ինքը դուռը բացեց, ես այն պահը տեսա, որ ինքը դանակը հյուրի վզին էր պահել, ու ասում էր ինչ ասը մենք անես, իրան բաց թողեց ու ինձ սպառնաց, այդ տղուն էլ կարկադրեց, որ իմ ձեռքերը կապին, դրանից հետո ասենք սեղանին ինչ կա ոսկեղեն զարդեր, լցնի իրա պայուսակը, դե այդ ընթացքում ես իրա հետ որոշ քաշքշուկի մեջ ընկա, դիմադրեցի, հնարավոր ինչ-որ մի բանի ձեռքս գցեցի, որ պաշտպանվեմ։ Ինքը այդ ընթացքում հասցրեց այդ կիսաֆաբրիկա ցեպը վերցնի ու փախնի։ Անմիջապես մեկնելով դեպքի վայր ձեռնամուխ եղենք դեպքի իրական հանգամանքները պարզելուն, ինչպես նաև ականատեսվականներ հայտնաբերելու ուղղությամբ։ Դուժողներից Գարիկ Խուդավերդյանը, որը ներկայացնում էր դեպքի իրական հանգամանքները, նրա պատմածի մեջ կային կասկածելի հանգամանքներ։ Տարօրինակ էր, որ դիմադրություն ցույց էր տվել միայն տուժած կինը, իսկ Խուդավերդյանը միայն այսպես ասած զոհի դերում էր։ Նա նաև ոսկու շուկայի աշխատակից չէր, այսինքն կասկածելի էր նաև այդ պահին նրա ներկայությունը սենյակում։ Ձեռնարկեցինք համապատասխան միջոցառումներ, որի արդյունքում պարզվեց, որ Գարիկ Խուդավերդյանը հանդիսանում է Հովհաննես Մանուկյանի ընկերը, որոնք էլ կազմակերպել էին ավազակային հարձակումը։ Երևանցի Հովհաննես Մանուկյան, ավազակային հարձակման կազմակերպիչ և կատարող։ Նրան ոստիկանները հայտնաբերեցին հայ-վրացական սահմանը հատելու փորձ կատարելիս և բերման ենթարկեցին ոստիկանության կենտրոնականի բաժին, խոստովանական ցուցմունքը չուշացավ։ Մտել եմ ոսկու շուկա, բարձրացել եմ 7-րդ հարկ, դուռը բացել եմ, ոսկ եմ գողացել։ Ընկերոջ Գարիկ Խուդավերդյանի հետ գնացել էին Երևանի ոսկու շուկաներից մեկը։ Խուդավերդյանը բարձրացել էր ոսկերչական արհեստանոց, որի աշխատակիցներին ի դեպ վաղուց էր ճանաչում։ Մանուկյանը զանգահարել էր տնորենին, կանչել դուրս ինչ-որ խոսակցության պատրվակով, երբ սրահում մնացել էին միայն Խուդավերդյանն ու աշխատակցուհին, սկսվել էր նախորոք պլանավորված գործը։ Հովհաննես Մանուկյանը ներս էր մտել դանակի սպառնալիքով հափշտակել ոսկյա վզնոցը, փախուստից առաջ դանակի թեթև հարվածով աննշան քերծվածք պատճառել ընկերոջն ու հեռացել, դա էլ երևի չբացահայտվելու համար։ 1987 թվականին ծնված Հովհաննես Մանուկյանը և 1975 թվականին ծնված Գարիկ Խուդավերդյանը կալանավորված են, քննությունը շարունակվում է։ Սեփականության դեմ ուղղված հանցագործությունները մի քանի տեսակի են ու դրանցից յուրաքանչյուրը քրեական օրենսգրքում ունի համապատասխան ձևակերպումը՝ գողություն, կողոպուտ, ավազակային հարձակում, խարդախություն և այլն։ Մասնագետները նաև մշակել են այս հանցատեսակներից խուսափելու վարկու կանոններ։ Այսօրվա մեր թեմատիկ էջի նյութը կողոպուտն է։ Քրեական օրենսգիրք, հոդված 176, կողոպուտ։ Պատկանում է սեփականության դեմ ուղղված հանցագործությունների թվին, բնութագրվում ուրիշի գույքի բացահայտ հափշտակությամբ։ Ինչու է մարդն օրինավոր կերպով ապրելու փոխարեն ընտրում հանցավոր ճանապարհը, եթե պատճառը կարիքն է, ինչպես փորձում են արդարանալ օրինազանցները, ապա բոլոր կարիքավոր մարդիկ պետք է հանցագործ լինեին, ինչն այդպես չէ։ Գուցե խառնվածքի հարց է, կարգավորված կեցությունն ու օրինականությունը հակառակ են նրա բնությանը։ Ամերիկացի հոգեբանները պարզել են, որ կան հանցագործներ, որոնք օրենքը խախտելուց հաճույք են ստանում, խաղում են օրենքի հետ և դա նրանց տարերքն է։ Ինչու և ինչ ներքին մղումով է իրավախախտը, նա խնդրում ոչ թե այս, այլ այն հանցատեսակը։
Սրանք հարցեր են, որոնց պատասխանները բոլոր ժամանակներում տարբեր մասնագետներ փորձել են պարզել, սակայն օրինազանցության դեմ պայքարը եղել եւ մնում է իրավապահ մարմինների հիմնական գործառույթը։ Դատապարտելի արարքի պատճառահետևանքային կապն ու էությունը քննելը առօրյա աշխատանք։ Անձի հանցավոր վարկը դիտարկելու եւ հասարակության նիրազեկելու տեսանկյունից իբրև հանցատեսակ ուշագրավ է Կողոպուտը։ Կողոպուտը չպետք է շփոթել հապշտակության մյուս եղանակների, մասնավորապես ավազակության եւ գողության հետ։ Կողոպուտը ավազակությունից տարբերվում է նրանով, որ ավազակության պարագայում անձը կյանքի կամ առողջության համար վտանգավոր բռնություն գործադրելով կամ դա գործադրելու սպառնալիքով է հապշտակում ուրիշի գույքը, այնինչ կողոպուտի ժամանակ թեև կարող է լինել բռնություն, բայց այդ բռնությունը չպետք է լինի կյանքի կամ առողջության համար վտանգավոր։ Ինչ վերաբերում է կողոպուտի եւ գողության տարբերություններին, ապա տարբերությունը եղանակի մեջ է։ Կողոպուտը, ինչպես արդեն նշվել է, ուրիշի գույքի բացահայտ հապշտակությունն է, այնինչ գողությունը ուրիշի գույքի զգալի չափերով գաղտնի հապշտակությունն է։ Եթե գրպանահատն աշխատում է աննկատ մնալ, խարդախը թաքցնում է վստահությունը չարաշահելու իր հանցավոր մտադրությունը, երկուսն էլ գիտեն, որ գործում են դիմացինի կամքին հակառակ և զգուշանում են, ապա կողոպտիչը հաշվի չի առնում դժողի կամքը, չի թաքցնում իր մտադրությունը, գործում է բացահայտ, ասես կորցնելու ոչինչ չունի։ Հապշտակության մյուս տեսակներից կողոպուտն առանձնանում է նաև նրանով, որ հանցագործի ողջ հաշվարկը պայմանավորված է անսպասելիության գործոնով։ Ուրիշի ունեցվածքին տիրանալու համար նա թե դուժողին, թե շրջապատին հանկարծակի է բերում, միևնույն ժամանակ հոգեբանորեն պատրաստ հնարավոր դիմադրության։ Տաքարյուն անշրջահայաց այս պահվածքն ավելի երիտասարդին է բնորոշ, և ուսումնասիրությունները նույնպես ցույց են տալիս, որ ցավոք կողոպտիչները մեծամասամբ երիտասարդներ են։ Արտաքին ընդհանրություններ էլ կան, բարձրահասակ են, ամրակազմ, սպորտային համազգեստով ու ջինսով, վազելու պատրաստ։ Շատերն աշկի չընկնելու համար նախընտրում են գլխարկ դնել, ոմանք գործում են միայնակ, ոմանք էլ իրենց ապահով են զգում, երբ հետները ընկեր կա։ Կողոպտիչների աչքից չեն վրիպում օտարերկրացիները, ովքեր չգիտեն լեզուն, տարածքին անծանոթ են և օտարության մեջ դժվար են կողմնորոշվում։ Եղել են դեպքեր, երբ տաքսու վարորդներն օտարերկրացի հյուրերին երկար ու ձիգ ճանապարհներով մանտալուց հետո խուլ մի փողոցում կողոպտել են և հեռացել, կամ հանկարծակի են բերել այլ եղանակով։ Օրինակ, օրեր առաջ ոստիկանության Մասիսի բաժին էր դիմել Իրանի Իսլամական Հանրապետության մի քաղաքացի, որի հայտարարությամբ տաքսու վարորդը հապշտակել էր նրա ու էլի երկու իրանցու ճամփորդական պայուսակները, որոնցում ոչ միայն իրենց հագուստն էր, այլև $800 փող ու փաստաթղթեր։ Վարորդը գազ լիցքավորելու պատրվակով կանգեր առել ճանապարհի գազալցակայաններից մեկում և խնդրել ուղևորներին սպասել սպասասրահում, հետո շրջվել էր ու սրընթաց շարժվել Երևանի ուղությամբ, տանելով մեքենայի մնացած ուղեբեռը։ Մեզ հաջողվեց շատ արագ պարզել կողոպուտ կատարած անձի ավտոմեքենայի մակնիշը և համարանիշը։ Հետագա աշխատանքները գնալով բարդանում էին, քանի որ իրական ավտոմեքենայի իրական սեփականատերը ավտոմեքենան վարձակալական հիմունքներով տվել էր մեկ այլ անձի։ Հետագայում պարզվեց նաև, որ այդ անձը իր հերթին մեքենան տվել էր մեկ այլ քաղաքացու։ Սարի թաղիս բերման ենթարկված Հրաչյա Գևորգյանը խոստովանական բացատրություն տվեց, իսկ մեքենայի զննությամբ հայտնաբերվեցին դուժողների ճամպրուկներն ու իրերը։ Կողոպուտների թիվը սովորաբար ավելանում է ամռանը, տաք եղանակին։ Խոշոր առևտրի կետերի, բանկերի ու բանկոմատների մոտ դարանակալելը հարմար է։ Պատճառներից մեկն էլ այն է, որ հանցագործն ավելի հաճախ իբրև թիրախնդրում է կանանց և աղջիկներին, որոնց ոսկյա վզնոցները ու թևնոցները տեսանելի են տաք ամիսներին։ Խոսենք փաստերով։ Հունիս-հուլիս ամիսներին Քանաքեռ Զեյթունի վարչական տարածքում կողոպուտի դեպքերը հաջորդում էին մեկը մյուսին։ Ոստիկանություն դիմաց կանանց գանգատները նույնն էին, ինչ որ մեկը հապշտակել էր նրանց ոսկյա շղթաները։ Ի դեպ, այնքան արագ, որ դժողները դժվարանում էին մտաբերել կատարողի դեմքը, բայց արտաքին այդ տվյալներ այնուամենայնիվ հիշում էին։ Ոստիկանների պրոֆեսիոնալիզմն էլ հուշում էր, որ գործ ունեն ոչ թե մի քանի, այլ մի հոգու հետ։ Ձեռագիրը նույնն էր, կասկածյալը երեք դեպքում էլ մոտեցել էր հետևից, պարանոցից քաշել պոկել շղթան և փախել հակառակ ուղությամբ։ Պատահական չէր նաև այն հանգամանքը, որ կողոպուտները կատարվել էին փողոցի այն հատվածներում, որտեղ աստիճանահարթակներ կային։ Դուժողների բացատրությունների համաձայն կատարողը աստիճանները բարձրանալուց հետո անհետացել էր նրանց տեսադաշտից, իրեն ապահովագրելով հնարավոր հետապնդումից։
Օպերատիվ հարցումներ իրականացրեցինք դեպքերի վայրերում, ականատես վկաներ հայտնաբերելու ուղղությամբ։ Արդյունքում պարզեցինք նշված կողոպուտների կատարելու մեջ կասկածվող անձի արտաքին նկարագիրը, որը համապատասխանում էր դուժողների կողմից տրված արտաքին նկարագրությանը։ 1989-ին ծնված Երևանի բնակիչ Ռոբերտ Շահինյանը արդեն հասցրել էր 4 անգամ դատապարտվել կողոպուտների եւ գողությունների համար, չնայած քրեական հետախույզները ճշտել էին կասկածյալի հաշվառման հասցեն, սակայն նրան այդտեղից հայտնաբերել չհաջողվեց։ Անհրաժեշտ էր ճշտել նաեւ բնակության վայրը։ Նախ որոնողական աշխատանքներ իրականացրեցինք Քանաքեռ Զեյթունի վարչատարածքում, ապա մայրաքաղաքի բոլոր տարածքներում։ Արդյունքում պարզվեց կասկածյալի բնակության վայրը, որտեղ 2 օր տևած դարանակալումների արդյունքում վերջինս նկատվեց մեր տեսադաշտում։ Հուլիսի 3-ին էլ նրան բերման ենթարկեցինք ոստիկանության Քանաքեռ Զեյթունի բաժին, որտեղ նա խոստովանեց, որ կողոպուտները կատարել է ինքը։ Եթե այսպես ասած ամառային կողոպուտների շրջանում դժողները հիմնականում հայտարարում են, որ հափշտակել են իրենց ոսկե շղթան, վզնոցը, ապա այլ է պատկերը ուշ աշնանն ու ձմռանը։ Տարվա այս եղանակների հանցագործների թիրախ են դառնում կանանց պայուսակները, իսկ եթե օգտագործում եք թանկարժեք հեռախոս, կլիմայական պայմաններից անկախ, զգուշանալը երբեք չի խանգարի։ Քիչ չեն դեպքերը, երբ տրանսպորտում հանցագործը նկատել է աղջկա ձեռքի թանկարժեք բջջայինը, հետևելու բնակելի շենքերից, խանութներից հեռու մի վայրում հարմար պահ հաջողացնելով հափշտակել այն։ Նման հանցագործություններից քաղաքացիներին զերծ պահելու գործում ոստիկանությունը մի շարք կանխարգելիչ միջոցառումներ է իրականացնում։ Ծառայությունն իրականացնում է ինչպես բարեկային ավտոմեքենաներով, այնպես էլ հետիոտն կարգով, որն էլ իր հերթին նպաստում է կատարված հանցագործություններին արագ արձագանքելու, տակ հետքերով բացահայտելուն, ինչպես նաև հանցագործության կատարման մեջ կասկածվող անձանց արտաքին նշաններով եւ նկարագրերով հայտնաբերելուն եւ ոստիկանության մոտակա բաժին հասցնելուն։ Լինի փողոցում թե բակում, տեսնելով ոստիկանության աշխատակցին ծառայություն իրականացնելիս քաղաքացին իրեն ապահով է զգում։ Ոստիկանն իր ներկայությամբ ինքնին ոչ միայն կանխում է անկարգությունը, այլև նման ծառայությունների շնորհիվ հնարավորություն է ունենում հանցագործին հենց հանցանքի վայրում բռնելու։ Եթե 2014 թվականի առաջին կիսամյակում արձանագրվել է կողոպուտի 110 դեպք, իսկ տոկոսային հարաբերությամբ բացահայտումների թիվը կազմում է 48.2%, ապա նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ դեպքերի առումով այդ թիվն այս տարի նվազել է, բացահայտման առումով ավելացել։ Արձանագրվել է 95 դեպք, տոկոսային առումով բացահայտումների թիվը կազմել 57.7%։ Մնում է մենք ինքներս մի փոքր ուշադիր լինենք մեր միջավայրի հանդեպ եւ հետևենք մեր անվտանգությանը։ Այժմ անդրադառնանք վերջին շրջանում հասարակական ամենամեծ հնչողությունը ստացած հանցագործությանն ու դրա բացահայտմանը։ Էքստրասենս Անի Մաժնունյանի սպանությունը շատ քննարկվեց զանգվածային լրատվության միջոցներով ու հատկապես համացանցում, բայց կան հանգամանքներ, որ ամբողջացնում են կատարվածն ու տալիս որոշ հարցերի պատասխաններ։ Մազմանյան փողոցի թիվ 5 շենքի Բաքում ենք։ Օգոստոսի 5-ին ժամը 18-ի սահմաններում այս շենքի 22-րդ բնակարանում հայտնաբերվեց 55-ամյա Անի Մաժնունյանի դին։ Հայտնի էքստրասենսը մահացել էր դանակի 50-ից ավելի հարվածներից։ Դիակը հայտնաբերվել էր դեպքից ժամեր անց։ Հանցագործությունը բացահայտվեց հաջորդ օրը։ Օգոստոսի 6-ին կասկածանքով ոստիկանության Մաշտոցի բաժին բերման ենթարկվեց 20-ամյա մի երիտասարդ։ Այսօր դեպքից օրեր անց հայտնի են դրան նախորդած եւ հաջորդած մի շարք իրողություններ, որոնք կներկայացնենք հաշվի առնելով անմեղության կանխավարկածն ու նախաքննության շահերի պահպանումը։ Եվ այսպես օգոստոսի 5-ին ոստիկանություն է զանգահարում Անի Մաժնունյանի հարազատներից մեկն ու հայտնում, որ Անիի բջջայինները անհասանելի են, տանդուրը փակ է եւ որևէ տեղեկություն չունեն նրանից։ Թե ինչ պարզվեց բնականի դուրը բացվելուց հետո արդեն հայտնի է։ Բացահայտման գործընթացը սկսվեց ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր Երևան քաղաքի վարչությունների եւ Մաշտոցի բաժնի քրեական հետախույզների մասնակցությամբ։ Բնականանուն դրան բանալիները չկային։ Անի Մաժնունյանի վերջին հյուրը կամ գուցե հյուրերը դուրը դրսից փակելու հեռացել էին։ Դինել հայտնաբերվել էր կիսամերկ վիճակում, ոստիկանների կասկածները, թե նա մտերիմի էր հյուր ընկալել, մտքով իսկ չանցկացնելով նրա հանցավոր մտադրությունները, աստճանաբար հիմնավորվում էին։ Հանգամանքը որքան հեշտացնում էր բացահայտումը, նույնքան էլ բարդացնում էր։ Հաշվի առնելով մահացածի մասնագիտությունը դժվար չէր պատկերացնել, թե ամեն օր որքան այցելու կունենար։
Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի անձի դեմ ուղված հանցագործությունների դեմ պայքարի բաժանմունքի պետ Ալեքսանդր Մամիկոնյանը մեզ հետ զրույցում իրենց գործողությունների դիպաշարը սկսեց ներկայացնել հենց օպերատիվ ճշտումներից։ Ճշտեցինք այն անձանց շրջանակը, ովքեր վերջին ժամանակահատվածում շփվել եւ հաճախ են եղել Անի Մաշնունյանի բնակարանում։ Պարզեցինք վերջիններիս ինքնությունները, ապա հրավիրեցինք ոստիկանություն։ Նրանց հետ տարված զրույցների ընթացքում պարզեցինք, որ Անի Մաշնունյանի բնակարանում վերջերս հաճախ է հյուրընկալվել իրեն որպես դերասան ներկայացած ՈՄՆ Մխիթարը։ Ոստիկաններից ժամեր պահանջվեց ճշտելու, թե Անի Մաշնունյանին ովքեր եւ երբ են այցելել օգոստոսի 4-ին։ Ընդ որում, այսպես ասած, նախավերջին եւ վերջին այցելուները առերեսվեցին, բայց հայտման գործընթացում այս հանգամանքը դրական արդյունք ունեցավ։ Դեպքի օրը Անի Մաշնունյանին ժամը 22-ի սահմաններում այցելել էր մի քաղաքացուի, որի ներկայությամբ սպանվածին հյուրընկալվել էր մի երիտասարդ։ Ժամը 22-ի սահմաններում այդ քաղաքացուին հեռացել էր վերջիններից թողնելով միայնակ։ ՈՄՆ Մխիթարի արտաքին նկարագիրը համընկավ այդ քաղաքացուի տված նկարագրությանը։ Երիտասարդի ինքնությունն ու գտնվելու վայրը պարզելը հրամայական դարձավ։ Պարզվեց, որ նոր Նորքի 9-րդ զանգվածում ապրող Յանուս Գեղարվեստական թատրոնի ղեկավար Մուշեղ Մխիթարյանն է, շրջապատում առավել հայտնի Մխիթար Մոս Մուշեղյան անունազգանվամբ։ Տեսանյութի սկզբում նշվեց, որ օգոստոսի 6-ին կասկածանքով մի երիտասարդ բերման ենթարկվեց։ Խոսքը հենց Մխիթար Մուշեղյանի մասին էր։ Տեսախցիկի առաջ ոչինչ պարզաբանել չցանկացավ։ Թերևս այսքանը դեպքից հետո ձեռնարկված միջոցառումների արդյունքների մասին։ Այժմ անցնենք դեպքին նախորդած իրողություններին։ Ձեռնարկված հետախուզական միջոցառումներով պարզեցինք, որ միջ Անի Մաշնունյանի բնակարան այցելելը Մուշեղ Մխիթարյանը հանդիպել է իր ղեկավարած թատրոնի դերասանուհի Աննային, որի հետ էլ գնել են բժշկական ձեռնոցներ ըստ երևույթին դեպքի վայրում մատնահետքեր չթողնելու համար։ Դեպքից հետո էլ Մուշեղ Մխիթարյանը Աննան է հանձնել սպանվածի բջջային հեռախոսները, ինչպես նաև զարդեր։ Նախաքննական մարմինը դեռ կպարզի 18-ամյա Աննայի մասնակցությունն ու դերակատարումը կատարվածի մեջ։ Չմտնելով մատի եւ մատանու արանքը, հայտնենք միայն, որ Անի Մաշնունյանի բջջային հեռախոսների քարտերը նետել է Խորենացի 25 շենքի վերելակի դիտահորը, իսկ հեռախոսները նույն շենքի ծխատարը։ Օգոստոսի 11-ին էլ քնչական գործողություններով ծխատարից հայտնաբերվեցին բջջային հեռախոսներից մեկն ու մյուսի կտոր տանկները։ Աննան նախքան այս ոստիկանություն էր ներկայացրել Անի Մաշնունյանի զարդերը, իսկ դեպքին առնչ որ մնացած իրերի կապակցությամբ Ալեքսանդր Մամիկոնյանը նշեց։ Դեպքից հետո Մուշեղ Մխիթարյանը հանցագործյան գործիք դանակի բռնակը եւ բժշկական ձեռնոցները Աննա Մինասյանի ներկայությամբ այրել է իր կողմից վարձակալած բնակարանում, իսկ արնոտված շորերը Խարբերտի գերեզմանատանը հարակից տարածքում, որտեղից հայտնաբերվեցին նաեւ սպանված Անի Մաշնունյանի բջջային հեռախոսների մարտկոցները։ Համատեղ գործողությունների արդյունքում ձեռք բերված ապացույցների համակցությամբ օգոստոսի 8-ին Մուշեղ Մխիթարյանին մեղադրանք առաջադրվեց քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի 8-րդ կետի հատկանիշներով, այն է շահադիտական դրդումներով սպանությունը։ Նախաքննությունը վարում է քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Աջափնյակ եւ Դավթաշեն վարչական շրջանների քնչական բաժինը։ Մուշեղ Մխիթարյանը կալանավորված է։ Փաստելով բացահայտման գործընթացի կարճ եւ արդյունավետ լինելը, եւս մեկ անգամ հիշեցնենք, որ դեպքերը ներկայացնում ենք անմեղության կանխավարկածի եւ նախաքննության շահերի պահպանման տեսանկյունից։ Վերջնականը դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճիռն է։ Մեր հաղորդումն ավարտվեց, ցտեսություն, միշտ նոր հանդիպում։